Ինչպես տեսնում եք, իշխանությունը բացահայտ բռնաճնշումների է դիմում։ Ձեր կարծիքով ճարահատյալ է դա անում եւ արդյոք Փաշինյանին այդ եղանակով կհաջողվի 26 թվականին նորից ստանալ ժողովրդի քվեն։ Քվեն, ժողովրդի քվեն չի ստանա։ Հասկացող մարդը նրան չի ընտրի կյանքում։ Եթե մի մարդ էս իրիկունը ուրիշ բան է ասում, առավոտ ուրիշ բան է ասում, դրան դերես ինչ հասկանաս։ Ինչ պետք է հասկանաս։ Մինչև ինչ ես հասկացել, որ սրանց հետո ինչ հասկանաս։ Ես իմանում եմ, թե նորից էլի ընտրվելու է իր խարդախ ձևերով։ Բայց ես համաձայն չեմ, որ ինքը ընտրվի։ Ինքը որպես ղեկավար, ղեկավար չի։ Ինքը թուրքերի համար է աշխատում, ոչ թե հայերի համար։ Եթե արդարություն լինի, հաստատ չի ստանա, բայց եթե արդար չի, անցնելու է։ Հաստատ է անցնելու։ Մի անգամ էլ եղավ, չանցավ, անցավ։ Ժողովրդին ծեծելով, ջարդելով, բռնելով, եթե արդարությունը լինի, չի անցնելու։